Առանց այն։ Պենտոնի բաղադրից ենք, մի հատ հարց կար հարկելու։ Մի կարող եք։ Այո, ես Երևան քաղաքի ավագանու անդամ եմ, իր հետ եկել եմ, որպեսզի իր իրավունքները չոտնահարվեն։ Շատ ավելի լավ, ժողովուրդ ջան, պարզաբանման ենթակա մի քանի բան կա, պետք է խնդրեմ իրար հետ գնանք բաժին, պարզաբանենք այդ ամեն ինչը։ Այսինքն Գնանք բաժին։ Ինչա դեպ տրոլեյբուսի շոֆերի հետ դրա կապված։ Բողոք ունեք։ Ուզում եմ հասկանամ, խնդիրը ո՞րն է։ Խնդիրը այդ, այդ ամեն ինչը պետք է թղթին հանձնվի։ Պետք է բան։ Տրոլեյբուս Եթե ինձ գտել եք, վարորդին ինչի՞ չեք բերում։ Ժողովուրդ, հիմա պետք է հասկանանք ինչ ա եղել, որ ըստ դրա մեր գործողությունները անենք։ Ընդամենը Ես գիտեք ինչի համար եմ ասում, մի քանի ամիս առաջ իմ հեռախոսը գողացան, բառի բուն իմաստով։ Առ այսօր ոչ մի բան չկա։ Որտեղից են գողացել։ Այգու մեջտեղ փոքր երեխայի հետ բանում։ Հիմա շատ կխնդրեմ, մանկահասակ փոքր երեխա։ Դուք չենք ջարդել, մենք թակել ենք այդ։ Հա, լավ, թակել եք։ Այլ է, Հա, լավ, հասկացանք։ Ուրիշ։ Ես հիմա գալիս եմ կենտրոնի բաժին բացատրություն գրել, ես բացատրություն չեմ գրելու։ Երբ որ գործ կհարուցեք, գործ կլինի, բողոք կլինի, ես կգամ։ Ես գալիս եմ ինչ անեմ։ Ժողովուրդ, բողոքի խնդիր չկա, եկեք չբարդացնենք։ Ընդամենը պարզաբանման ենթակա խնդիրներ են։ Ես ես ասում եմ, եթե խնդիրը բարձրացրել է տրոլեյբուսի վարորդը, ինձ Տրոլեյբուսի հայհոյել է։ վարորդ մի վայրկյան, էլի, Ո՞ւր է։ մինչև վերջ լսենք։ Ես կամ, Ամբողջ, ինձ ամբողջ անձը ժողովուրդը, ամբողջ ժողովուրդը բոյկոտում էր։ Անցյալ տարի փետրվարն էր։ Տրանսպորտի թանկացման դեմ։ Մասնակցել եմ, դա ակցիա է եղել։ Հա, հիմա խես գոռ։ Չեմ գոռում, իմ ձայնը բարձր է։ Ես ուզում եմ հասկանամ, հա։ Եթե դուք ինձ ճանաչել եք, գտել եք, տրոլեյբուսի վարորդին ինչի՞ չեք, նույն ակտիվությամբ գտել եք իրար։ Չենք գտել։ Չէ, հարց, դե դուք ինձ եք հարցնում, ես էլ ձեզ եմ հարցնում, դուք իրան բերել եք։ Ասում, այդ արդեն մենք գիտենք, բերել ենք, թե չենք բերել։ Հələ որ այս պայմաններում Էլի ոստիկանության օրինական պահանջն է, խնդիր չկա, կգանք, Ես հիմա բայց, բայց Բայց ուզում եմ նույն ինտենսիվությամբ, Վարորդը, Սարգիս Տեր-Եսայան։ Հա, ուզում ենք պարզապես Հիմա այդ մերը գալիս է, գնում ենք ոստիկանության կենտրոնական բաժին, այնտեղ կպարզաբանվի և ամեն ինչ նորմալ ձևով Գնում ենք։ Ես էլ կարամ, չէ՞, իր հետ կամ ներս։ Եկեք, խնդիր չկա։ Գնաց։ Եթե տրոլեյբուսի վարորդներին, եթե տրոլեյբուսի վարորդներին, հա, թույլ են տալիս քֆուրներ տալու, հիմա այս է, մինչև նստել է։ Եթե տրոլեյբուսի վարորդներին թույլ է տալիս Ավինյանը քֆուր տալ քաղաքացիներին, վարկաբեկել, վիրավորել, հիմա կան, հեսա նստեմ կու անջատենք։ Ես հիմա գնում եմ ոստիկանություն քաղաքացու հետ։